Ողջույն բոլորին, օրվա կարևոր ժամերն են ապրիլի 18-ի համար։ Եվ այսպես խոյեր, ձեզ համար ամենաբարենպաստ ժամն է 18:25-ից մինչև 19:10 ռոպեն, և իհարկե կարող եք կրել ծովային կանաչ երանգը, դա ձեզ հաջողություն կբերի։ Հարգելի ցուլեր, կարևոր առաջադրանքը կատարեք 15:00-ից մինչև 16:00։ Եվ իհարկե կարող եք կրել զմրուխտե կանաչ, պարտադիր չի կրեք որևէ հագուստ, որևիցե մի դետալ կարող եք պահել այդ երանգի ձեզ մոտ։ Հարգելի եկվորյակներ, ձեզ համար չկա ոչ կարևոր ժամ, ոչ էլ կարևոր երանգ, բայց կարող եք հանգստանալ, եթե իհարկե մինչ այս ավելի շատ եք աշխատել։ Հարգելի խեցգետիններ, ձեզ համար բարենպաստ ժամը 10:45-ից մինչև 13:00 ռոպեն է, և իհարկե կարող եք գրել նարնջագույն երանգը։ Հարգելի առյուծներ, առավոտյան ժամը 9-ից մինչև 11-ը ընկած ժամերը ձեզ համար բարենպաստ են, և իհարկե կարող եք գրել որևիցե մի բան ձեզ հետ՝ մուգ կապույտ երանգ։ Հարգելի կույսեր, եթե ինչ-որ կարևոր աշխատանք ունեք, փորձեք այն ավարտել ժամը 17:00-ից մինչև 18:00, և իհարկե կարող եք գրել որևէ մի բան ձեզ մոտ շագանակագույն երանգ։ Հարգելի կշերքներ, ժամը 17:00-ից մինչև 18:30 ռոպեն ձեզ համար համարվում է բարեհաջող ժամանակ, և իհարկե կարող եք գրել որևիցե մի դետալ կամ որևիցե մի բան ձեզ մոտ սպիտակ գույն։ Հարգելի կարիչներ, առավոտյան 9-ից մինչև 10:30 ձեզ համար բարենպաստ ժամերն են, և իհարկե կարող եք գրել կարմիր գույնը։ Հարգելի աղեղնավորներ, ձեզ համար արդյունավետ ժամը դա 14:15 ռոպեից մինչև 15:00 է, և իհարկե կարող եք գրել որևիցե մի դետալ, որևիցե մի բան ձեզ մոտ մանուշակագույն երանգ։ Հարգելի աջակցություններ, եթե օրվա համար նախատեսված որևէ կարևոր գործեր ունեք, ապա խուսափեք այն կատարել 17:45-ից մինչև 18:45 ռոպե։ Հիշեք, որ այս ժամերը ձեզ համար անբարենպաստ են, լավ չեն, և իհարկե կարող եք գրել դեղին երանգը։ Հարգելի ջրհոսներ, ձեզ համար բարեհաջող ժամանակն է 15:00-ից մինչև 17:00 ընկած ժամանակահատվածը, և իհարկե կարող եք գրել ձեզ մոտ որևիցե ինչ-որ մի բան կարմիր գույն։ Հարգելի ձկներ, ձեզ համար կարևոր ժամանակ և երանգ գոյություն չունի, բայց որևիցե մի հարցի համար կարող եք դիմել ձեր ընկերներին և ընտանիքի անդամներին։ Այսօր ձեր շրջապատը ձեզ որևիցե մի բան կառաջարկի, որը կարծես թե հակասում է, և լավ կլինի, որ ուշադրություն դարձնեք այդ բաներին, որոնք որ դրդում են իրենք։ Այսքանը, ձեզ մաղթում եմ հաճելի օր։